ջան, մի քանի հատ թեմա կա, որի մասին ուզում եմ խոսամ, եւ ուղղակի այս առաջի թեման սրա կարիքը կա սրա մասին խոսալու, որովհետեւ այդ Հայաստանում քլնգոցիները եւ այդ անտեղի անիմաս եւ լոգիկայից դուրս պնդումները դրանց բացատրությունա պետքա տալ վերլուծել ապել եւ պետքա ժողովուրդը պետքա հասկանան թե ինչի մասին է խոսքը։ Ուրեմն Ժորժ ջան, դուք շատ լավ տեղյակ եք, որ 3 կամ 3 չէ առաջի օրը գիշերն էր երևի Ադրբեջանից օդանավը պասաժիրսկի, ոչ թե ասենք ռազմական, թռելա գնացելա Հայաստանի օդով, գնացելա մինչև Նախճեվան։ Դա փաստ է։ Ոչ մեկ չի ժխտում, այդպես էլ կա։ Դուք երևի շատ լավ տեղյակ եք, նրանք որ տեղյակ չեն, սա էլ ասեմ, ես տեղադրել եմ իմ Facebook-յան էջում, որ մի շաբաթ առաջ Ռուսաստանից է օդանավ բարձրացել, սա արդեն ռազմական օդանավ ու Ադրբեջանի վրայով թռելա, գնացելա, հասելա Հայաստան։ Այսինքն դեպի Հայաստան գնալու եւ Հայաստանից դուրս գնալու Ադրբեջանի օդը բաց է Հայաստանի համար։ Պասաժիրսկի իհարկե, բայց Ռուսաստանը զենքով, սա կասեմ, չեմ թաքցնիլ, ուրեմն բերել են մեծ քանակությամբ ռազմական նշանակությամբ զենքեր, որի թվում նաև ուղղաթիռներ։ Ռուսաստանը Հայաստանին զինում է։ Շատ բան չեմ ասի սրա մասին, բայց կասեմ, որ զինում է առանց գումարի։ Այսինքն փող չի մուծում Հայաստանը, դե մենք գիտենք, եթե Ռուսաստանը չանի ճանապարհ բացվում Ֆրանսիա, Ամերիկա, Ռուսաստանը դա չի ուզում եւ այլն, մի խոսքով բանակաշինություն, ռազմաշինություն, ամեն ինչը շատ ճիշտ ձևով բարձրանում է։ Բայց օգտագործվել է Ադրբեջանի օդը։ Ինչի համար է դա այդպես, որովհետեւ համ Ադրբեջանը, համ Հայաստանը առաջին հերթին ստորագրել են, որ կոմունիկացիաները պետքա բացվի, Ռուսաստանն է դրան համաձայն, Մինսկի խումբն է դրան համաձայն։ Երկրորդը, որը ոչ քիչ կարևոր է, նա է, որ ինտերնացիոնալ օդային կազմակերպությունները, որը անդամ է Հայաստանը եւ Ադրբեջանը, եւ Հայաստանը միշտ իրան պահել է ճիշտ ձևով, բաց ես վերջերս մի քիչ գիտեք, որ ինչ-որ բաներ փակեցին, հետո բացեցին, այդ օրգանիզացիայում գոյություն են օրենքներ։ Օրենքները սա է, որ դու քո օդը չես կարող ուղղակի իրավունք չունես փակես, եթե մարդկանց այդ պասաժիրսկի օդանավի մասին է խոսքը եւ եթե խոսքը գնում է անդամների մասին այդ օրգանիզացիայի։ Եվ պատահականություն թե չէ, Հայաստանը եւ Ադրբեջանը այդ ամենամեծ ինտերնացիոնալ օդային կազմակերպության անդամ են։ Եթե անդամակցություն չունենան, չեն կարող թռնել, Հայաստան չի կարող բան գալ, Հայաստանից չի կարող գնալ եւ այլն։ Բնական բան է։ Ուրեմն բացի այս փաստերից, սա փաստագրում եմ, էլի որ հասկանանք վերջում։ Հայաստանի օդը երբեք փակ չի եղել, ոչ Հայաստան, ոչ Ադրբեջանի համար, ոչ Թուրքիայի համար, որովհետև Հայաստանը թեկուզ Սերժի Քոչարյանի ժամանակ էլ իրան ճիշտ է պահել այդ ինտերնացիոնալ օրգանիզացիաների հանդեպ։ Ուղղակի չեն թռել Թուրքիան եւ Ադրբեջանը բոյկոտել են Հայաստանի։ Հիմա ասեմ ինչի։ Ոչ թե իրանց ձեռ չի տալի թռնել Հայաստանով, բայց ցանկացած օդ, որ օգտագործվում է, գումար ես մուծում այդ երկրին։ Ասենք եթե Թուրքիան Հայաստանի վրով թռնի հետագա, գումար է մուծելու Հայաստանին։ Իսկ Հայաստանում ինչա կատարվում, գումարը գնում է բյուջե, բյուջեն գնում է զենք եւ այլն։ Թուրքերը դա հասկանում են։ Նույնը Ադրբեջանը չի արել։ Նրանք որ ասում են այդ ինչի բացեց Փաշինյանը, ուրեմն դուք տեղյակ չեք, Հայաստանի օդը միշտ բաց է եղել։ Ճիշտ է, ռազմական օդանավների համար փակ է եղել, հիմա էլ է փակ։ Նույնիսկ ասեմ ավելին, Պարսկաստանը փակեց իր օդը Ադրբեջանի համար, ռազմականի համար, իսկ Պասաժիրսկին չի փակել։ Որտեղ նա հասկանում է, եթե փակեց, ինտերնացիոնալ այդ հանրությունը կփակի նրա կողքի օդերը եւ Պարսկաստանը ուղղակի վարի կգնա։ Դա նույնը վերաբերում Հայաստանին։ Ուրեմն գումար չեն ուզեցել մուծեն Հայաստանին։ Ու ասենք բոյկոտ են արել, որ ասում ուզեցել են վնաս տան Հայաստանին։ Սա պետք է արձանագրել եւ հասկանալ, ոչ թե Հայաստանն է փակել, այլ Ադրբեջանն ու
Թուրքիան ասել են չենք թռնելու, բոյկոտում ենք։ Նույնը Թուրքիայի սահմանին, որ անպագորգոր հրները հելնում գոռում են, ասում են, այդ սահմանը մի բացեք Թուրքիայի։ Այդ երբ Հայաստանը Թուրքիայի սահմանը փակել։ Ախր ինչ եք ժողովրդին խափում։ Սերժի ժամանակ Թուրքիայի սահմանը փակել է Հայաստանը։ Սերժիկը ֆուտբոլ էր խաղում Թուրքիայի հետ, որ սահմանը բացեր Թուրքիան։ Այդ Թուրքիան է բացել, փակել այդ սահմանը։ Ադրբեջանի մասին նույնը։ Բոյկոտել են նրանք, որովհետև սահմանը անցնելուց ներս գնալուց բան Հայաստանի պետք է գումար մուծեին։ Հիմա սա ամենը ասելով հանդերձ, Ժորժ ջան, գանք հասնենք ավելի կարևորագույնին, որ ասենք Հայաստանը, եթե փակեց օդը, ինչ է կատարվելու։ Հայաստանը փակում է օդը Ադրբեջանի համար։ Առաջի հերթին, հերթով, հիերարխիա չկա, հերթով ասեմ։ Առաջի հերթին Ադրբեջանը չի թռնում Հայաստանի օդով, այսինքն Հայաստանին գումար չի մուծում այդ ինտերնացիոնալ օրգանիզացիայի կողմից, եւ Հայաստանը կտրվում է իր այդ փողերից, որը պետք է գա մտնի բյուջե։ Դա ամենաստից բանն է, բայց փաստագրենք։ Երկրորդը, Հայաստանը պրոբլեմ է ստանում ինտերնացիոնալ թռիչքների օրգանիզացիայի հետ, որի պատճառով ինչ որ օդեր կարող է փակվեն եւ Հայաստանի շունչը կտրեն։ Այսինքն եթե մեր սփյուռքը հայերը նրանք ովքեր որ ասում են ինչի օդը չի փակում, եթե դա լինի եւ դուք դժվարություն ունենաք Հայաստան թռնելու, իմացեք որ ձեր ցանկությունը ճիշտ է ուղիղ ձևով չէ, բայց դրան է տանում։ Այսինքն Հայաստանի համար դա ուղղակի դժբախտություն, մի հատ դժգույն բան է լինելու, եթե Հայաստանը օդը փակի եւ պրոբլեմի մեջ լինի այդ ինտերնացիոնալ կառույցների հետ, ովքեր չվերթների եւ օթերի հարցերը լուծում են։ Էդի տենց։ Հետո Ադրբեջանին, եթե մենք օդը փակենք, մենք աշխարհին եւ Ադրբեջանին ասում ենք, որ մենք այդ կոմունիկացիաների բացումը չենք թույլատրում։ Այսինքն այդ հրադադարը, որ մենք ստորագրել ենք, մենք խախտում ենք շատ ուժեղ ձևի։ Եվ ես վստահ եմ, ոչ միայն Եվրոպան, Ամերիկան եւ բոլոր աշխարհը, այլ Ռուսաստանն էլ կհելնի, ասի Հայաստան ջան, ես խախտում ես, իրավունք չունես։ Այսինքն նորից պատճառ կլինի Ադրբեջանի համար հիմնավոր պատճառ, որը քայլեր կձեռնարկի Հայաստանի դիմաց։ Նույնիսկ կարող է պատերազմել սկսի։ Այս սադրանքների այն որ մտան Սեբրեջի դիմա մոտակայք եւ այլն բան, որ սադրանքներին չտրվեցինք, այս բանով արդեն հաստատ կտրվենք ու ասենք պրոբլեմ կլինի։ Սա այս փաստերը, հիմա մի հատ ուրիշ բան ասեմ։ Հիմա ավելի մոտիկ, ավելի մարդկային բան ասեմ, որ այն որ ասում հասանելի լինի, շատ հեռու չթվա։ Տեսեք, Հայաստանում հիմա ճանապարհ է կառուցվում Սյունիքում։ Քաջարան, այդ Գորիս, Ղափան, Կապան, այդ տեղանք հիմա ճանապարհ է կառուցվում, որպեսզի այն ճանապարհը, որը կոմունիստների ժամանակից կար, որը մտնում է Հայաստանի սահմանը անցնում էր, մտնում էր այդ հայկական հողերը առաջ պատմական, որը հիմա Ադրբեջանն է, եւ ադրբեջանցիք այնտեղ փակել են, ասենք 4 կիլոմետր, 20 կիլոմետր, որ սահման է, մտնում ես դուրս ես գալի։ Եթե մենք օդը փակենք, այսինքն կոմունիկացիաներ փակենք, փակվում է այդ ճանապարհը։ Փակվում է այդ ճանապարհը, նշանակում է Սյունեցիք, Սյունիքի ժողովուրդը չեն կարող ոչ միտեղ գնալ, ոչ միտեղ գալ։ Այն մարդիկ, ովքեր գոռում են, ասում են Սյունիքը մեր էսա այնա ու նույն միաժամանակ ասում են օդը փակեք, նրանք ուղղակի կամ 1000 ներողություն արտահայտությանս համար, կամ ապուշ են, կամ էլ խափում են ժողովրդին, թալանը փրկելու համար սյունեցիներին փորն են տալիս։ Դու պատկերացնում եք ինչ կկատարվի, եթե ճանապարհը փակվի ընդհանրապես։ Հետո մի հատ սենց բան ասեմ ձեզ։ Տեսեք, այդ ճանապարհից բողոքում են։ Դուք այսքան ժամանակ եղել է, որ լսեք այդ ճանապարհով հայը եկել է անցել է ու թուրքը բռնել է իրաց ծեծել է կամ տարել է գերի է վերցրել ինչ արել։ Ոչ։ Հայերի համար ազատ է այդ ճանապարհը։ Ինչի, որովհետև Ադրբեջանը հասկանում է, եթե կոմունիկացիաների առումով բայտի խախտի, շունչը կտրելու են այդ ինտերնացիոնալ հանրությունը, այսինքն ճանապարհը բաց է։ Իսկ բայց ինչ է անում, հայի համար բաց է, բայց ինքը ասում է ես խաղաղության պայմանագիր չունեմ Պարսկաստանի հետ, այսինքն Պարսկաստանն ինձ պետք է $300 փող տա գալիս աստեղից անցնում է։ Պարսիկներին նեղում են, հայերին չեն նեղում։ Հա, կարող է բռնեն այդ Արցախի դրոշակը ջնջեն ավտոբուսի վրից բան, իրանց կեղտու թույնը թափում են այդ թուրքերը, բայց մեծ հաշվով հիմա այդ ճանապարհը ազատ է, մտնում ես նշանը դրած է Welcome to Azerbaijan, բայց մտնում ես հետո գրած է Welcome Armenia, մտնում ես նորից Հայաստան, առանց պրոբլեմի։
Դուք հիմա պատկերացնում եք կոմունիկացիաները նրանք որ ասում են օդը փակի ինչ կկատարվի հայերի հետ ովքեր այդ ճանապարհով կանցնեն Դուք ուղղակի այդտեղ երեխա չունեք դուք այդտեղ չեք բնակվում այդ մեծ գմփցնողները խոսացողները այ որ երեխա ունենայիք այդտեղ այ որ այդտեղ ապրեիք դուք այդտենց մեծ չէիք խոսա Ընդհանրապես հներին մի հատ հարց էլ ինչի եք մեծ խոսում ինչի վրա եք մեծ խոսում Հայաստանը մի հատ գերպետություն է, չգիտեմ, ինչ ատոմային թաքուն զենքեր ունենք, մենք ես տեղյակ չեմ, ինչի վրա եք վեր թռնում։ Ինչի եք ասում, ասենք Ալիև ասեց, ձեր գլուխը կջարդեմ, ասում եք, հելեք դուք էլ իր գլուխը ջասպանեք, բանը, դուք այդքան կաք, որ գնաք Ալիևին սպանեք կամ Թուրքիի հետ պատերազմեք, կամ Իսրայելի հետ պատերազմեք։ Ինչի եք հրահարում, ինչի եք ժողովրդին ընդհանրապես Բանանում որ մենք կորցնում ենք, բա հելեք կռիվ արեք, հելեք բան արեք։ Այդքան կանք մենք, էդ էլ չեք հասկանում։ Կամ չեք հասկանում, կամ էլի ժողովրդին խաբում եք։ Ինչ եք այտենց անում։ Ժողովրդին, հայ ժողովրդին նորից պատերազմի եք տանում, ինչի եք դա անում։ Դա ուղղակի սխալ է, որ անկյունից ուզում ես նայի, սխալ հորդորումներ եւ սխալ քայլեր է։ Ես գիտեմ, որ թալանն եք ուզում ձեր փրկեք, բայց այդ սահմանը չէ, այդ կարմիր ամեն ինչին չափ ու ձև կա, չէ։ Այն ձեր լեզվով ասեմ, ժողովրդին ժերտվա եք տալի, որ ձեր կաշին փրկեք։ Դրանից ստոր բան կա։ Սյունեցին ինքը, Սյունիքում որ ապրում է, ամենաշատ ձեները տվել է Նիկոլին Սյունեցին։ Սա տարբեր մազերով նայեք, Սյունիքում ամենաշատ ձենն է հավաքել, որովհետև Սյունեցին հասկանում է, որ Նիկոլի սիրտը ցավում է Սյունեցու համար։ Իսկ այդ թալանչիներին Սյունեցին 30-40 տարի տեսել է։ Մարդկանց ծեծելով, վախացնելով, ասենք անկիրթ մարդիկ, ասենք բռի մարդիկ կառավարել են, բան են արել։ Սյունեցին բանա, չէ, սարի ապրող հայ, հոգով հայ, մտքով հայ, իմաստուն ժողովուրդ է։ Սյունեցուն էլ կխաբեք, կարծում եք։ Իսկ Սյունեցին, երբ որ Գորիսից գնում, ասենք կապան կամ այդ ճանապարհները բան օգտագործում այդ թուրքերի, դուք հիմա հելնում եք, գոռում եք, սենց օդը փակեք, ասենք դուք գիտեմ, որ ասում եմ, մեծամասնություն էս հների հասկանում եմ, որ օդը փակեցին Սյունիքի ժողովրդի գլխին սև են բերելու դրանք, բայց դա իրանց չի հետաքրքրում։ Ինչի պետք է իրանց հետաքրքրի, իրանք են Սյունիքում ապրում։ Իհարկե ոչ։ Երևանում թռի են ելի, այնտեսա Արցախից էլ եկել էին ժողովուրդը Հադրութից, ասում այս Հադրութից եմ ինձ Երևանի կենտրոնում տուն տվեք։ Լսաղ եք գժվե դուք։ Դրանք, որ այդտեղ կանգնած են Ժորժ ջան, դրանք արցախցի չեն, դրանք այդ Ղարաբաղսկի այդ կլանի ժողովրդից են, որովհետև արցախցիները ես տեսել եմ, խոսացել եմ հետները։ Մարդիկ հետ են գնացել իրենց Արցախում փորձում են երկիրը կառուցել։ Չեն եկել Հայաստանի կենտրոնում հայտեր ներկայացնեն, որ մի հատ էլ կենտրոնում տուն չի, ես գյուղ չեմ մտնում, կենտրոնում տուն տվեք Հայաստանում։ Հարգելի արցախցի, մի քիչ ավելի քիչ հարգելի Ղարաբաղսկի կլանից, նրանք ովքեր են այդ կլանից են։ Եկե հասել ես Հայաստան, բարի եղի մի քիչ քեզ նորմալ պայի։ Արցախը ունի կառավարություն։ Հետդ խոսալուց դու ասում ես ես երևանցի չեմ, արցախցի եմ, ասում եմ հայ եմ, հայ ես ասում ես չէ, ես արցախցի եմ։ Շատերի հետ եմ խոսացել սենց։ Այդ հներից էլի, պապաները բանը հարուստ մարուստ։ Վերադարձեք Արցախ, վերադարձեք ու կառուցեք, գնացեք ընդեղ ապրեք։ Ինչ կա Երևանում, ես չեմ հասկանում։ Այսինքն Ժորժ ջան, այս կոմունիկացիաների բացելը օթով թռավ, օթով չթռավ, Հայաստանի Հանրապետության քաղաքացին ոչ մի բան չի զգալու այդ օթով, եթե Ադրբեջանի պասաժիրսկի օդանավը կանցնի։ Այսինքն դուք տեսնելու եք մի հատ սամոլյոտ կամ չեք տեսնելու, բայց այդտեղ այնպես չի, որ այդ պասաժիրները կարող է վերևից բոմբ գցեն կամ կոշիկը հանի պատուանից գցի, հասկանում եք։ Միակ բանը այն է, որ հիմա թռնում են փող են մուծելու Հայաստանին։ Իրանց համար դուք կարծում եք շատ դժվար է, ասենք Պարսկաստանով sense գան թռնեն գնան Նախճեվան։ Անենց բան ասիկ, ոնց որ ասում են Հայաստանի օդը փակենք, իրանք էլ Նախճեվան չեն կարող հասնել։ Խելքի մոտիկ բան եք խոսում։ Այսինքն Ժորժ ջան, հարգելիներս, իմ քույրեր, եղբայրներ, նրանք ովքեր կառուցողական են, նրանք ովքեր իսկապես Հայաստանին սիրում են, հանգիստ եղեք,
ու իմացեք, որ ուզում են նորից ձեզ խաբեն այդ հարցով, այդ կոմունիկացիաների բացելը նշանակում է, որ մարդիկ կարող են ապահով գնան գան, ասենք ոչ թե Հայաստանի ներսով թեկուզ ավտոյով, ասենք օդով այդ մարդը գնում է։ Իսկ այդ ընթացքում այդ միջանցք բառը նորից գցում են ներս, ասում են միջանց, արդեն ասեցի, Արարատ Միրզոյանը ասեց, Փաշինյանը ասեց, խելքը գլխին մարդիկ բոլորը ասեցին, միջանց չի եղել, չի լինելու եւ չի կարա լինի ինչ որ մեկը մտքով անցնի։ Ասել եմ, եթե Հայաստանում, ասենց ասեմ, բոլորս որոշենք, որ միջանց պետք է տանք Ադրբեջանին, Պարսիկը մտնելու այդ հողերը վերցնի ու այդ միջանցքը չի տալու։ Այսինքն մենք ուզենք չենք տարա տան։ Ինչի մասին է խոսքը։ Բարեբախտաբար այս իմ ասածները ամիսներ առաջ որ ասում են, հիմա պարսիկները իրաց բերնով ասում են։ Ասում են միջանց եթե տալու բան լինի, մենք մտնելու ենք բռնենք երկիրը։ Պարսիկի շարժու ձևն էլ Ժորժ ջան, ասում եմ, նրա դիվանագիտությունը ոչ մեկ չունի։ Պարսիկների դիվանագիտությունը ահռելի ուժեղ է։ Դրա համար գոյատևել են, դրա համար մեծ են, հզոր են եւ սաղ աշխարհի դիմաց պայքար են տալի։ Ամերիկայից բռնած, Իսրայելից բռնած, Թուրքիայի դիմաց ուժեղ են նրանք։ Խելքի աշխատանքը դիվանագիտական ուժեղ արվում է։ Մենք մեր մոտ sense բան կա, չէ՞ որ ասում ենք, ինչն է ուժեղ, մենք ավելի խելացի ենք, բան, այդպես բան չկա։ Հայ ազգը 1000 տարի ապրելա ուրիշի լծի տակ, ասեն գնացեք մեր հարցերը լուծեք։ Թուրքերի տակ, հետո ռուսերի տակ, վերջի 100 տարին Կրեմլն է որոշե։ Անկախ ազատ երկիր Սերժիկի Ռոբի ժամանակ Կրեմլն են որոշում ենք ինչ անենք, ինչ չանենք։ Պրոբլեմ ենք ունենում, զանգում ենք Պուտինին, հարցը լուծի։ Էն էլ ասում էր դեպ ձեր գործարաններից մեկը դուր հարցը լուծե։ Ծախել ենք երկիրը, բան ենք, ես ասում եմ ծախել ենք, որովհետև եթե նա երկրի անունից է խոսացել Սերժիկը կամ Քոչյանը, մեր անունից մենք էլ թույլ ենք տվել։ Ճիշտ է, չենք ունեցել, բողոքել ենք, Facebook-ով գրել ենք, բայց միլիոն հոգի որ հելներ փողոց չէին անի դες բան։ Չենք ելել։ Մի խումբը հելել է, մի 10,000 հոգի ծեծել են, սպանել են, էլ ժողովրդը մի 5-6 տարի ձեն չի անեն։ Հետո նորից, վերջապես եկավ Փաշինյան, անկոտրելին։ Եզակի մարդ եկավ ու արեց հեղափոխությունը։ Բայց հիմա մենք պետք է հասկանանք, որ այդ հեղափոխությունը անելուց, պահելուց մենք պայքար պետք է տանք։ Ձերի ոչ մի բան մեզ չի տրվում, չկա տենց բան։ Ու սա պայքարը գնալու է։ Միջև բարեկեցիկ Հայաստան, հետո արդեն պայքարը նորից լինելու է, բայց ուրիշ մակարդակի վրա։ Արդեն ընդդիմություն, ղեկավարություն, 19 տարի, 20-ը արդեն 19-ը, մոտենում է։ Ժորժ ջան, այս մասով էլ ասեմ, խոսացի Պարսկաստանի մասին, շահերի մասին, տեսեք սենց մի հատ նուրբ բան կա, սա շատ կարևոր է։ Մարդ արարածը ժամանակ կոնցեպտը չի հասկանում։ Շատ դժվար բան է ժամանակ կոնցեպտը։ Եթե ես հարցնեմ, ասեմ ձեզ ժամանակը ինչա, դուք ասեք նա, մի ժամ 60 րոպե է այսի, այսքան է այսի, սենց է։ Բայց ես դրա մասին չեմ խոսում։ Ես խոսում եմ կվանտում ֆիզիկայի մասին, ես խոսում եմ հոգեբանական ժամանակի ընկալման մասին, ես խոսում եմ ընդհանրապես տիեզերական ժամանակի ընկալման եւ հասկանալու մասին։ Ես հիմա մի թեթև կբացատրեմ, սա շատ բարդ թեմա է։ Ուղղակի ձեզ չեմ ուզում ձանձրացնեմ, բայց օրինակներով կբացատրեմ։ Տեսեք, մարդ արարածը ընդհանրապես եւ մեր հայերը առհասարակ ժամանակի հետ մի փոքր խնդրեմ ունեն։ Մենք վռազ ժողովուրդ ենք, վռազ ազգ ենք, համբերությունը մի փոքր բացակայում է կամ փոքր է։ Ու դա մենք ուժու բանը կոտրում ենք էմոցիայի վրա, ասում ենք մենք էմոցիոնալ ազգ ենք, մենք բան ենք, ես չեմ կարա, ես պետք է սենց հելնեմ գոռամ բան, ժամանակի այդ բանը, որ մի փոքր ժամանակ դուր կհանդարտվես, բան, դա մի քիչ բացակայում է, բայց նորմալ է։ Չես կարա համ առյուծ լինես, համ խելոք լինես, հասկանում եք, նորմալ է, բալանսի կբերեք։ Բայց սենց բան, տեսեք, ֆրանսիացիք մեր աղբերները, մեր քույրերն են, համաձայն եք։ Ֆրանսիացիներին մենք սիրում ենք, հարգում ենք մեր միշտ դարերով մեր ընկերներ, իտալացիք, իսպանացիք եւ այլն։ Պրոբլեմ չունենք իրանց հետ։ Բայց դուք տեղյակ եք, որ իտալացիք, ֆրանսիացիք, իսպանացիք միլիոնավոր հայ են սպանել։
Հիմա կասեք ոնց, չենք իմանում երբ են սպանել։ Բա 2000 տարի առաջ ժողովուրդ ջան, երբ որ հռով միացիկ գալիս էին Հայաստանը գրավում էին, հայկական զորքին ջախջախում էին, հայերին մորթում էին, սպանում էին, փորձում էին կրոնափոխ անել հենց այն ժամանակ։ Բա այդ ժամանակը ինչի չեք հիշում, հա 2000 տարի անցել է այդ ժամանակը, մոռացել ենք, հա։ Հռոմ, հենց ինքը։ Հռոմ միացիկ էին Իսրայելում, երբ Հիսուսին սպանում էին, Պիղատոսը բանը ասեց, լավ, դուք տարեք ինչ ուզում եք արեք։ Կարար չէ ասեք Հիսուսին մի սպանեք, ձեռքի տվեք։ Բացի դրանից ասում եմ, թագավորների այդ տրթատ թագավորի այդ Սմբատ թագավորի այդ ուժեղը, որ ցլին սենց սպան անում, հաղթում, ասրան հաղթում, գերի էին տարել հայ թագավորին։ Բայց 2000 տարի անցնում է, 1000 ասենք 800 տարի անցնում է եւ մենք ախպերներ ենք, բարեկամներ ենք։ Ժամանակը բուժում է, բնական է, հոգեբանություն է։ Բայց լավ, այդ 2000 տարի հետո անցնենք մի հատ այդանք Վարդան Մամիկոնյան 451 թվական զորք հայկական վերցնում է, մեծ ահռելի զորք ու պարսիկների դեմ ավելի ահռելի զորք ու գալի հայերին մորթում են պարսիկները, մեր ախպերները, որ առավոտից գիշեր ասում ենք Պարսկաստանը մեր եղբայրն է։ Գալի մեզ մորթում սպանում են Վարդան Մամիկոնյանին, իր տղուն, հայ զինվորներին, հայերից մարդ չի մնում, թակուբիր։ Բայց պարսկական զորք այնքան է թուլանում, որ չի մտնում արդեն կրոնը փոխի։ Ուզում են կրոնափոխ անեն։ Եթե կրոնը փոխեին լեզուն, բան ասենք, այն ժամանակ ասենք այտենց բան չէր, պարսիկների հետ գենետիկ մոտիկությունը ավելի շատ էր, այդքան արաբները բաներ չկային, ասենք շուտ կփոխեին նորից այն որ ասում կկպցնեին պարսիկներին, կդառնայինք մի սորտ մի տեսակ պարսիկ, բայց հայերը դիմակայեցին։ Բայց պարսիկները եկե մորթել են հայերին։ Բայց էդի 1600 տարի առաջ էր, այն որ ասում մոռացանք, անցանք, ժամանակը բուժում է։ Դրանից հետո արաբները 600-ականներին Մոհամեդը գալիս է, ասում է գիտեք ինչ կա աշխարհը սա մերն է, Ալլահը մեզ ա տվե, գնացեք մորթեք, սպանեք, կնանիքին վերցրեք, ունեցվածներն վերցրեք։ Ու սկսում է արաբական արշավանքները, ու սկսում են մորթել։ Այնքան հայ են մորթում, լիքը մորթում են, ստրկացնում են, երկար տարիներ պահում են իրենց լծի տակ, բայց արաբների հետ, Լիբանան, Սիրիա, մեր հայերը բան լավ են, արաբները ինչ որ Պալեստինա բան լավ ընկերություն են անում։ Պետք է լինի արաբների հետ միանանք, թուրքերին նեղենք բան։ Արաբների հետ մենք խնդրեմ չունենք։ Թեկուզ Սաուդի Արաբիայի հետ Հայաստանի վիճակը լավ է։ Ինչի՞։ Ասեմ ինչի։ Որտեվ 1000 տարուց ավել 1400 տարի անցել է, մենք այն որ ասում եմ ժամանակը բուժում է վերքերը, մենք խնդրեմ չունենք արաբների հետ։ Բայց փաստագրենք, որ լիքը այ են սպանել, հազարներով, 100,000-ներով։ Ուրեմն Բյուզանդիայի մասին խոսամ, Հունաստան, դա անունները փոխվել է, Հռոմը, Իտալիա, Իսպանիա, ասենք Բյուզանդիա, Հունաստան, հույները, մեր ախպերները, հույների հետ, արա մեր հույների հետ ես որ գնում եմ Հունաստան, իրաց ասում եմ հայ եմ, սեղանը գցում են, իսկապես այդպես է, իրար հետ տալի առնում են։ Դուք գիտեք բյուզանդացիք ինչքան հայ են սպանել։ Պատմություն մի հատ բան արեք, մի հատ տեսեք ոնց են մորթել։ Իմիջիալոց հայերն էլ իրանց են մորթել, ես չեմ ասում մի կողմանի ա եղել։ Այդ տենց չի է, որ հայ ազգին մենակ սպանել են, մենք էլ խելոք այնտեղ մահացել ենք ու ասել ենք, բա այդպես չի եղել, երկու, բայց թշնամի ենք եղել, մորթել ենք իրար, կերել ենք իրար։ Պարսիկը դավաճանել է հային, հայը դավաճանել է բյուզանդացուն, բյուզանդացին դավաճանել է հային, հռովմիացին դավաճանել է սրան, մորթել են, կերել են, Սպարտակուս կինոն հիշում եք, չգիտեմ տեսել եք օրիգինալը, Քըրք Դուգլասի հետ։ Գալիս է Հռոմի հետ պատերազմ անում, բան անում, վերջում այդ հայ բան այդ հարուստ մարդը, որ պետք է բան անի, ծախում է իրան։ Այդպես բան շատ է եղել պատմության մեջ։ Մի խոսքով Բյուզանդիան հույները, բաները մորթում են հայերին, սպանում են, ստրկացնում են, բայց հույների հետ մեր կապը, արա այս հույները էս ինչ լավ ժողովուրդ են, այդ մուզիկ են մանում, տանա, տանանանանա, տանա, մենք սիրում ենք, չէ, հապա ոնց։ Նորմալ է ժողովուրդ ջան, ժամանակը անցնում է եւ բուժում է վերքերը եւ ամեն ինչ նորմալ է։
1100-1200 թվականներին մոնգոլներն են գալի, վայ, եմ որ ասմա սենց խոսք կա, չէ, ասմա մոնգոլի ոտը որտեղ կպավ, Վիկտոր Հյուգո, ասմա մոնգոլի ձիու ոտը որտեղ կպավ, ընդ բան չի աճում, այսինքն սպանել, մորթել, թալանել, այդ մտածողությամբ եկել են, գնում ենք թալանելու, սպանելու, բռնաբարելու, եկան սպանին, թալանին, մորթին, ամենավատ պատմական տեղերից, այդ գենոցիդներից բանից մի մասը այդ մոնգոլներն են արել, մահռելի ձևոր են մորթել հայերին, եկեղեցուց մարդկանց են պատմություն կա, չէ, որ գցում ժայռից աղավնի են դառնում բան, բայց մենք մոնգոլների այդ պրոբլեմ ունենք, Մոնգոլիա, Տափաստանա, բան, ստեղ էլ մի հատ մոնգոլ ծանոթ մարդ կա, հետը մոտիկ եմ, շատ շնորհքին մարդ է, նորմալ, Մոնգոլիայի հետ մենք պրոբլեմ չունենք, ինչ որ հայ կա, որ Մոնգոլիայի հետ պրոբլեմ ունի, կամ Հայաստանը, ոչ, դա Տափաստան է իր համար, հիմա ներկայությամբ մի քիչ հետամնաց այտենց երկիր ու նորմալ, բայց մեզ սպանը մորթել են։ Սենց պատմությունը այս 2000 տարին սենց գամ, էլի մի հատ մեր ընկերները, մորթողները։ Ուրեմն գալի հասնում ենք թուրքերին։ Մոնգոլների հետևանքը, թուրքերն էլ մի տեսակ մոնգոլ են, ուղղակի թուրքերի պատմությունը սենց է սկսում, եթե դուք չգիտեք, ես ձեզ ասեմ։ Հայերինը սկսում է հայկից, որ Բելին սպանում է, Հայկ Նահապետ։ Թուրքերինը սկսում է նրանից, որ մի հատ ինվալիդ, ձեռները կտրած, ոտերը կտրած, 1000 ներեգություն արտահայտությանս համար սեքսով ազբաղվում կենթանու հետ, գայլի հետ ու ծնվում են թուրքերը։ Դա իրանց պատմությունն է, տենց է իրանց պատմությունը։ Ինվալիդ մարդ, մի հատ ասենք ռախիտ մախիտ, ձեռները ոտերը կտրած, գայլի հետ խառնվում է, դառնում է թուրք։ Ուրեմն թուրքերն են գալիս։ Գալիս են էլի սպանություն, մի խոսքով, դու դա արդեն չպատմեմ, թե թուրքերը ինչ են արել։ Թուրքերը գալիս են, մորթում են, սպանում են, բռնաբարում են, հազար ու մի բան անում են, բայց գալիս է մի մոմենտ, որ մեր դաշնակ աղբերները մանավանդ ասում են, արա թուրքերը մեր աղբերներն են, երիտ թուրքերը, նոր են սրանք լավն են, գնանք սրանց հետ աղբերություն անենք։ Այդ 700 տարի մորթել, սպանել, մի անգամից մոռանում են, ասում են, վա։ Գնում են սկսում են աղբերություն անել, Սուլթան Համիդ, չգիտեմ ինչ բանը, հանում են բան, երիտները գալիս են ու երիտները ինչ են անում, 1.5 միլիոն, 2 միլիոն հայ են մորթում։ Հայ են մորթում ու այս դաշնակները ասում են, գիտեք ինչ կա, մենք չգիտեինք, որ սենց կլիներ։ Մենք մեղավոր չենք, մեզ խաբեցին թուրքերը։ 700 տարի խաբել են, սպանել են, ջնջել են, ասում են մեզ խաբեցին։ Դրանից հետո եկավ ժամանակ, որ Թուրքիան դրեց սահմանները փակեց, Հայաստանի առումով, Ադրբեջանի առումով, օդը փակեց, ես ինչ արեց, բայց արի ու տես, լիքը, մանավանդ Հայաստանից հայեր կային, Այս ցեղասպանություն, ընկեր ջան, էդի 100 տարի առաջ է եկել, ես ետում եմ Անտալիա, ընդեղ համ էժան է, համ ընդեղ լավ է, համ էլ լավ մարդիկ են, էլ այդ թուրքերը իսկականից լավ մարդիկ են։ Ու այս վերջի 30 տարվա մեջ կամ Բաթումի, որը նույնպես թուրքերի ձեռն է, մի հատ Բաթումի տեսեք, ընդեղ շուարմանոցները, բան, սա թուրքերի ձեռն է, կամ Անտալիա։ Գնում էին, հավեսով, ման էին գալի, դե հասարակ հայ, այն որ ասում է գյուղացին չէր էթում, կամ հասարակ են Նիկոլականը հո չէր էթում, փող չուներ, գնում էին հարուստները, հները հիմնականում, գնում էին Թուրքիա, տանում էին բյուջեն լցնում էին, ընդեղ հանգստանում հետ էին գալիս։ Հիմա Թուրքիան օգնեց, մի տարի, 2 տարի անցավ, ասենք 16-ին գնում էին, 17-ին էլ, 16, այդ 4 օրյա պատերազմն էլ նրանց դեմը չարած, 17 թվին լիքը գնացել են Անտալիա հանգստանալու։ Հիմի պատերազմը եղել է, թուրքը նորից հայերին մորթեց, հիմա ասում են, օդը ինչի եք բացում, թուրքը սենց, թուրքը նենց։ Թուրքը 800 տարի հայ է մորթում։ Նոր եք իմանում, որ թուրքը վատ է։ Անտալիա գնալուց չգիտեիք, թուրքական շորեր առնելուց հագնելուց չգիտեիք։ Սա էլ թուրքը, բայց դե ժամանակի հարցը, Ժորժ ջան, ու ես ձեզ վստահեցնում եմ, ուշադրի լսեք, տասնյակ տարիներ, կարող ավելի շուտ կանցնի ու նորից մարդիկ կասեն, լավ անց է գնացել է մեր թուրքա բանա, մեր հարևանն է, հետները նորմալ է, բնական է, ես դա չեմ մեղադրում կամ բան, ուղղակի փաստագրում եմ, ժամանակը բուժում է, այն որ ասում է վերքերը, Պարսիկը մորթեց, ներեցինք, Բյուզանդիան հունացին մորթեց,
իտալացին, ֆրանսիացին մորթեց ներեցինք, բոլորին արաբին մեր թուրքին էլ կներենք։ Դա բնական է, ժամանակի հարց է։ Ուղղակի մենք այդ կոնցեպտը չենք հասկանում։ Սենց որ ես հիմա չբացատրեմ քայլ առ քայլ, չենք էլ բացատրի, չնայած էլ հասկանա։ Չնայած այս բացատրելուց հետո էլ կարող է չհասկանանք։ Կարող է ես եմ աննորմալ, ես եմ հասկանում ինչ-որ բաներ, որ կարող է չկա, կարող է ես է ճիշտ չեմ։ Բայց իմ մտքերն եմ ձեր հետ կիսում Ժորժ ջան։ Ուրեմն թուրքերից հետո, այդ ցեղասպանությունից բանից հետո եկան ռուսերը։ Այն ռուսերը ոնց եկան։ Մի հատ լավ մորթեցին հայերի մի մասին։ Երկիր ունեինք, չէ, ասենք մեծ հիմիկվա Հայաստանից անգամներ մեծ 18 թվականին առաջի համաշխարհից հետո տրվել էր Հայաստանին, կար պլաններ Վիլսոնյան քարտեզ եւ այլն, հզոր Հայաստան եւ այլն։ Ռուսերը եկան, վերջը տվին, դրանից հետո ինչքան մտավորական կար, ինչքան մարդ կար, ինչքան սաղին սպանեցին, բանտերը լցրեցին։ Օրինակ, ասեմ Փարաջանովին, որը աշխարհի մակարդակով համարվում է ուժեղ կինոռեժիսորներից մեկը, բանտում կյանքը կերան։ Մի խոսքով ռուսը սպանեց, մորթեց, ես չեմ ուզում շատ բաներ ասեմ, այս վերջերս պատերազմի ժամանակ Լավրովյան պլան 4000 հոգու գլուխը կերավ, բայց արի ու տես Հայաստանում ժամանակի կոնցեպտը ստե ինչ-որ միտեղ չի աշխատում։ Մի անգամից չմորթած արդեն մի խումբ կա ասում գնանք մտնենք Ռուսաստանի տակ, ռուսերի հետ ախպերություն, ռուսերի հետ սենց։ Այդ ժամանակի կոնցեպտը, որ ժամանակը բուժում է, ստե բուժելու ժամանակ էլ գոնե չեղավ, որ ասենք լավ անցած գնացած է։ Մորթելու ժամանակ, երբ հայրին մորթում էին, մի խումբ կար ասում էր գնանք միանանք Ռուսաստանին։ Ռուսերն էին մորթում, իրանց թույլատվությունն էին տվել, ստորագրել էին։ Լավրովյան պլանը, դա Էրդոգանի պլանը չէր, դա Իլյուշի պլանը չէր։ Ոքի շահերի համընկնում էր, բայց այդ պլանը արվել է Ռուսաստանի կողմից, Կրեմլի կողմից։ Այստեղ է, որ ես ասում եմ, մենք պրոբլեմ ունենք ժամանակի կոնցեպտը չենք հասկանում։ Այն ժամանակ, որ ժամանակ պետք է տանք բաները բուժվի, երբեմն չենք անում, այն ժամանակ, որ իսկապես ժամանակա պետք որ լոգիկայի մեջ բուժվի, մենք տենում ես ժամանակը պետք չի։ Ինչ-որ մարդիկան ուղղակի չեն հասկանում այնտեղ ինչա կատարում կամ իրանց հետաքրքիր չի։ Նենց որ Ժորժ ջան, ասածս ինչ է, այս երկար բարակ բացատրությունից հույսով եմ շատ խուճուչ չստացվեց, ասածս ինչ է, շահերը որոշում են դիրքորոշումը երկրների եւ այդ դիրքորոշումը որոշում է թե այդ երկիրը մեր ընկերն է թե մեր ընկերը չի։ Ռուսը որ ռուսն է, Ռուսաստան չէ, ասենք ռուս կա գենետիկայով էլ ռուս, ասենք բաց աշկերով, դեղին մազերով, ռուս, այն որ ասում է սլովենսկի այդ բանը։ Ինքը իր ազգին գենետիկորեն եւ լեզվով եւ ամեն ինչով ռուս է, որը ապրում է Դոնեցկում։ Դոնեցկի ժողովուրդ ասեցին գանք միանանք Ռուսաստանի, Ռուսաստան փրկի ինձ։ Ռուսաստան ասեց ոչ, մերժեց Պուտինը, որովհետեւ շահերը դա թույլ չէր տալիս։ Նա իր ժողովրդին գենետիկայով իրանից, լեզվով, կրոնով, ամեն ինչը դրանք ռուս են։ Հասկանում եք, դրա համար են պատերազմում Ուկրաինա, որովհետեւ իրանք տարբեր են, իրանք ռուս են։ Այդ մարդկանց Պուտինը մերժեց, որովհետև շահերը չէր համընկնում Ռուսաստանի շահերին։ Դուք հիմա ինչ պատկերացնում եք, որ կարող է ինքը իր ազգին ժերտվա տա ու գա հային պահի, իհարկե այդպես բան չէր լինի։ Հայն էլ այդպես տվեց։ Շահերի հարցը, Ժորժ ջան, շահերի հարց, Պարսկաստանինը նույն բանն է։ Հիմա մենք ընկերներ ենք, մեր շահերը համապատասխանում են իրար, բայց հայկական շահը վերևում է։ Եթե, սենց ասեմ, մեր համար ոչ մի բան չփոխվի, ոչ մի կոնսեկվենցիա չլինի, ոչ մի բան, եւ Պարսիկը մեր օգնություն ունենա, ասենք, ասի մի հատ ասեք մենք լավ ազգ ենք, կասենք։ Մենք չենք տեսնում Պարսկաստանի որպես թշնամի։ Թեկուզ Ռուսաստանին էլ չենք տեսնում, այդ հիշողությունը մի քիչ պրոբլեմ է մեր մոտ։ Բայց չի կարելի մեր շահերը անտեսել եւ գնալ ինչ որ մի հատ ուրիշ երկրի, ուրիշ ազգի շահերը պահել։ Ես մարդասեր եմ, ես եթե տեսնում եմ փողոցում մի հատ հայ ընկավ կամ պարսիկ ընկավ, գնալու եմ երկուսին էլ օգնեմ։
Չեմ ասի սկզբում հայում օգնեմ, հասկանում եք, ես մարդասեր եմ։ Բայց եթե ամեն մարդ դա անի, այո, կաշխատի, բայց ես գիտեմ, որ ամեն մարդ դա չի անում։ Եթե թուրքը տեսնում է թուրքը ընկավ կամ հայը գնում է սկզբում թուրքին է օգնում։ Էդի բալանսի բերելու համար պետք է ես էլ իմ հայամետությունը անեմ։ Ես հայամետ մարդ եմ, հասկանում եք։ Եթե ես ինչ որ բան եմ ուզում անեմ եւ տեսնում եմ, որ հայկական վերսիան կա, ես ավելի լավ է դա անեմ։ Տենց եմ ես տեսնում։ Դա նրանից է, որ դեր աշխարհում ամեն ազգ, ամեն մարդ իր շահն է առաջ տանում ու դա բալանսի բերելու համար ես այդպես պետք է անեմ։ Երբ որ մարդ արարածը կհասնի այն մակարդակի, երբ կասի, որ ազգությունը կապ չունի, կրոնը կապ չունի, ու այդ մակարդակ կգա, ապագայում այդպես է լինելու։ Այդ ժամանակ ես էլ կլինեմ, ասենք կամ իմ երեխեքը կամ իմ թոռները կլինեն, ասենք այդպես, որ տարբերություն չեն դնի։ Հիմա բալանսի համար բերելու համար առաջնային է իմ համար հայկական շահը եւ հայը։ Որովհետեւ ես հայ եմ, որովհետեւ իմ երեխեքը հայ են։ Իրանց ազգանունը հայկական է, թեկուզ չուզեն անել դպրոցում ազգանուն կարդում են, բոլորը գիտեն հայ է։ Հասկանու՞մ, ես այդ շահը պետքա պաշտպանեմ։ Սա շատ կարևոր է, Ժորժ ջան, այս մասը մենք ժամանակի կոնցեպտը եւ շահերի կոնցեպտը պետք է հասկանանք։ Տեսեք, այդ օդի բացման բանը, ես այդ շահերի հարցը բացատրեցի ու բացատրեցի, որ եթե մենք փակենք, շատ ավելի անգամ վատ է լինելու մեր համար, քան թե լավ։ Եթե փակենք, մենք կարանք ասենք Ադրբեջանին վնաս տվեցինք, բայց դա այդպես չի։ Փաստորեն համ ֆինանսապես, համ արտաքին դիվանագիտության առումով եւ այլն, մեզ ինքներս մեզ վնաս ենք տալիս, շունեցուն ենք վնաս տալիս։ Ժորժան, այս թեմաները մի քիչ այնց ծանր թեմաներ է, ես դա հասկանում եմ, փորձում եմ մատչելի ձևով ասենք, օրինակներով ասեմ, բայց բերեք մի հատ թեման փոխենք նորից Ռուսաստան, Լավրովի հանդիպման ժամանակ դուք տեսաք, որ Թակուհին գնացել է շատ ոչ համապատասխան շորերով, մեծ սպորտային սումք գցել էր, ռուսը գնացել էր եւ Լավրովը նրան չբարևեց։ Ցավոք սրտի, երկու կողմանի այդ ցավոք սիրտը, մի կողմը որ հայ ժողովրդի ներկայացուցիչին անտեսեց, կապ չունի ով է, բայց նա մեր ազգը, մեր երկիրն է ներկայացրել, երկրորդն էլ նա, որ կին արմատների առումով դա երկնակի անտեսում էր, որովհետև նա կին արմատ է եւ ավելի ցավալի է իմ համար, որ ասենք այդպես վատ բան ստացվեց։ Որովհետև դուք իմ կարծիքը գիտեք, ես կարծում եմ, որ շատ հարցերում տղամարդը եւ կինը հավասար է, մանավանդ ինտելեկտի առումով եւ Հայաստանում ցավոք սրտի այդ տարբերությունը շատ մեծ է կնանիքի եւ տղամարդկանց։ Նույնիսկ աշխատավարձների առումով տղամարդիկ շատ ավելի շատ փող են ստանում, քան կին արմատները, դա իմիջիայլոց Հոլանդիայում էլ է այդպես, բայց այդ տարբերությունը ավելի փոքր է։ Բայց ես ինքս անձամբ պայքարում եմ դրա դիմաց, ասենք իմ գործի առումով, մանա, որ կինը եւ տղամարդը եթե նույն գործն են անում, նույն տարիների, ասենք մի քանի տարի նույն բանը, որ նույն աշխատավարձը ստանան։ Դեռ մեր մոտ կա տարբերություն։ Մեծ հաշվով կին արմատները Հոլանդիայում, աշխարհի բոլոր տեղերը, ուղղակի Հոլանդիայում օրինակ եմ բերում, տեղյակ եմ եւ զարգացած երկիր է, կին արմատները ավելի քիչ աշխատավարձ են ստանում, քան տղամարդիկ։ Կին արմատները ավելի քիչ են շանս ստանում, որ պաշտոններ զբաղեցնեն, բարձր քան տղամարդիկ։ Բայց Հայաստանում դա ահռելի մեծ է, որը ցավալի է եւ դա մեծամասնությամբ պատճառը նրանում է, որ դեգրադացիա է եղել 30 տարի Հայաստանում, ասենք տենց է կազմում, եթե ասենք ինչ որ մի հատ հարուստ, լավ հարուստ տնենց եմ, որ ասում եմ, ռեստորան ունի, բան ունի, ունեցել է մի հատ խեղճ ու կրակ մի հատ աղջիկ կամ կին, որը իր սիրածը կամ իր բան տարել է ու տենց պահել է, էլի։ Եթե սիրուն աղջիկ ես եղել, ասենք հարուստ մարդ ես ճարել, եթե չէ, ասենք այդ պրիմիտիվ, ես դա կարծում եմ պրիմիտիվ է, որը դեռ միջև հիմա կա, բայց ես հույսով եմ դա կամաց կփոխվի, ու այդ gap-ը, այդ տարբերությունը կին արմատների եւ տղամարդկանց կբարձրանա։ Թակու առումով ասում եմ, նա կին արմատը ու իմ համար դա ցավալի էր, որ ասենք այդպես եղավ։ Ուղղակի ես համոզված եմ հիմա, որ Թակուին ուղղակի այդ մասը իր մեղավորությունը չի, ինքը չի հասկանում, չի կարողանում այդ մասը, ասենք այդ ռեպրեզենտատիվ, որ ներկայացնի ինչ որ բան, ասենք այդ անձնավորությունը չի։
որովհետև տեսա նոր ֆոտո այդ հանդիպումից հետո գնացել էր շորերը փոխել էր, այն որ ասում կարող է live-ս լսած լինի, էլի։ Շորերը փոխել էր, էլի եկե կանգնել էր սև վերևից ցած նորից չէր համապատասխանում։ Տեսեք, ես մոդայիկ մարդ չեմ, ես հենց չեմ որ ասենք գիտեմ ինչը սիրուն է, սիրուն չի, բայց այն պրիմիտիվ բաները հասկանում եմ։ Մանուշակագույն շորը հակել։ Ես պատահական չէր որ անցած անգամ ասեցի Դարտանյանի բանով։ Դարտանյանի կինոն տեսել եք, այդ շորերից որ հակնում են, հետո սենց բանա կախված ստեղից, սենց այն ոնց որ այն երեխեքը որ ճաշ են ուտում, որ վրները ճաշ չթափի, սենց բան են, չէ՞ կապում։ Դրանից էր այդ շորի վրա մանուշակագույն շալվարը սև, այդ նույն շալվարն էր, ամեն մի ոտի, հələ մի հատ ուշադիր նայեք, նկարը, ամեն մի ոտի հաստությունը, ես ոնց անեմ, սենց մեծ իմ մարմնից հաստ, այսինքն այդ մի ոտով այդ շալվարը, երկու հատ շալվար կկարային այդ կողի կանգնած տղամարդու համար։ Ու ցածը ներքևում, սենց լեն իշտում է, չէ՞, որ այն holidays են 60-ականներին, 70-ականներին, սենց լեն իշտում է ու տակը սպիտակ կոշիկներ։ Դու սենց այդ կոշիկների սուր ծերն է երևում մենակ։ Ես ճաշակի նորից եմ ասում, բան չի, կարող է դա իր ճաշակն է, ուղղակի դա պրոֆեսիոնալ այդ հանդիպման, ասենք այդ միջավայրի բան չի։ Մի փոքր ցավալի է, որովհետև դա մեր դեմքն է, այդ մարդը ընդեղա ներկայացնում է մեզ, ընդեղ ուրիշ բան չեմ կարող ասեմ, ինչ ասեմ։ Սրանով հանդերձ, այս բոլորը որ ասեցի, ես ասեմ, որ Թաքուին հայ կին է, Տիկին Թաքուի, դուք գեղեցիկ կին եք, եթե ոչ ինչ-որ մեկի համար, շատերի համար կամ ուրիշների համար գեղեցիկ կին եք, ես ձեզ մաղթում եմ ամենալավն ու բարին, ձեր շորերը մաքուր էին, ձեր շորերը ճղված չէին, ձեր շորերը վատը չէին, ուղղակի կարծում եմ, որ այդ կրեմլը կամ այդպես տեղեր գնալուց ավելի ուրիշ ձևով կարելի է հագնվել եւ դա ավելի բարենպաստ կլինի։ Ու sense բան կա Տիկին Թաքուի, եթե դուք չգիտեք ոնց հագնվել կամ ինչ որ ասենք այդ մոդան, ձեր մոդան ուրիշ է, խնդրում եմ ցանկացած խանութ որ գնաք, մտնեք ներս, խնդրեք, որ այդ աշխատողը ձեզ օգնի մի հատ ճաշակով բան, կամ ինչ որ մի երևի ունեք ընկեր կամ ընկերուհի, որը ասենք այդ մոդայի մեջ է, բան ձեզ կօգնեն, կհագնեք այն շորերը, որը ավելի ռեպրեզենտատիվ է, այսինքն այդ օֆիցիալ այդ հանդիպումներին ավելի համապատասխան է։ Խնդրում եմ, խնդրանքս եւ հորդորս լսեք, այնպես չի որ գումարել չունեք, պարգևավճար եք ստանում, օգտագործեք դա։ Հենց պարգևավճարը այդպես բաների համար է, որ գնաք այնտեղ եւ սիրուն կոկիկ համապատասխան շորեր հագնեք։ Ես ձեզ ցանկանում եմ Տիկին Թաքուի բարի օր, թող որ այս բանը որ կատարվեց Ռուսաստանում ձեզ չընկճի, ամեն մարդու հետ կարող է պատահեր, չէ, ոչ, ամեն մարդու հետ երևի չէր պատահի, բայց պատահում է այսպիսի բաներ, ամեն ինչ լավ է լինել։ Եվ դուք գեղեցիկ կին եք, դուք լավ կին եք, հույսով եմ բարենպաստ բաներ կանեք մեր ազգի եւ Հայաստանի համար, որովհետեւ ներկայացնում եք, ես ուզեմ, չուզեմ, դուք այնտեղ եք։ Ժորժ ջան, էս էլ սենց։ Ուրեմն մի փոքր էլ հիմա խոսանք այն բանի մասին, որը հները մեղադրեցին, լսեցի Փաշինյանին, որ ինչի ես խոսում ադրբեջանցիների հետ, ինչի կապ կա կամ այդ կոմունիկացիաները եւ այլն եւ այլն։ Փաշինյանը ասաց, ուզում եք իմանալ ինչի եւ ոնց, հարցրեք, ձեր խմբակցի անունը չտվեց, բայց Վանեցյանի մասին է խոսքը, որովհետեւ ԱԱՑ-ի տնօրեններ այդ ժամանակ 19 թվական մինչև սեպտեմբերին եղել է ԱԱՑ-ի տնօրենը, իսկ մայիսի մասին էր խոսքը, այդ բանակցությունները եւ դրանից հետո էլ այդ պատերազմի ժամանակ խոսացին, որ Վանեցյանը տեղյակ է եղել ինչի ինչոց է եւ ինքն է այդ կոմունիկացիան արել։ Օպերատիվ կոմունիկացիա թուրքերի հետ եղել է Վանեցյանի կողմից։ Փաշինյանը միշտ ասել է, հա, ես սխալվեցի 18 թվականին որ եկա այդ կադրերին չհանեցի, Վանեցյանը երևի իր ամենամեծ սխալն էր եւ Ալեն Սիմոնյանի որպես ընկեր ներկայացրեց, հետո հասկացա, որ թալանչի է։ Բայց հիմա ասես մի հատ բան կա, Ժորժ ջան։ Տեսեք, եթե հները մեղադրում են
Փաշինյանին թուրքերի հետ խոսալու համար ես երեք տեղադրեցի ֆոտո, որտեղ Աշոտյանը, Մարուքյանը եւ ինչ որ մի հատ ուրիշ անձ գնացել են Վիեննա եւ թուրքերի հետ նստած հարցեր էին լուծում։ Գյալաջի, կոմունիկացիաների մասին, չգիտեմ ինչ։ Հայաստանում ոչ մի լրատվական դրա մասին չխոսած։ Դե ասել եմ, մեծամասնությունը լրատվականների Միշիկ նյուզերա, հների ձեռքնա, իսկ Աշոտյանը բան որ տեղ հայտում, ասենք հասարակ եթե իրանք չեն հայտարարում, ով գիտի ուր գնաց, ինչ գնաց, ազատ մարդիկ են, ոչ պարլամենտում են, ոչ բան են, բայց հենց գնացել են ներկայացնում են Հայաստանի Հանրապետությունը։ Ճիշտ է, Մինսկի խմբի Եվրոպայի շրջանակներում էր, Մինսկի խումբը ներկա էր եւ այլն, բայց ասես մի հատ հարց, Աշոտյանը ինչ գործ ունի այնտեղ։ Եթե Հայաստանում մի հատ մարդ կա, որ Ղազինյանից նույնիսկ ավելի շատ մերժված է, դա Աշոտյանն է։ Ածականը լավ գիտեք, չասեմ։ Ոչ մի լրատվական չտարածեցին։ Ես որոշեցի դա տարածեմ, որովհետև Եվրոպայում կարող է ինչ-որ մի բան լինի, դուք կարծում եք ես տեղյակ չլինեմ այդ հարցերում։ Վիեննայում լինի, ասենք Ամստերդամում, լինի Իտալիայում կամ ինչ-որ միտեղ։ Որոշեցի, որ պետք է ես դա տարածեմ, որովհետև ժողովուրդը պետք է իմանա, որովհետև այդ ժամանակ, երբ Աշոտյանը, այսինքն Սերժիկի մարդը նստած թուրքերի հետ խոսում էր, ախպերություն էր անում այնտեղ Վիեննայում, այդ նույն ժամանակա ընթացքում պարլամենտում, ազգային ժողովում քննարկում են եւ քննարկում են Փաշինյանին, թե ինչ է թուրքերի հետ քննարկում եւ բաները, այդ կոմունիկացիաների հարցերը, դրա մասին ինչ եք խոսում թուրքերի հետ։ Հասկանում եք հիմա սրանց ստորությունը, հասկանում եք ինչ են անում։ Ես չեմ մեղադրում, որ Հայաստանը ինչ որ հարցեր ա լուծում Ադրբեջանի հետ, բանում հետ պետք է խոսա, պետք է միշտ չերես, պետք է նստեն խոսան։ Թուրքերի հետ էլ պետք է խոսան, պետք է հարցեր լուծեն։ Բայց երբ որ ընդդիմությունը քլնգում է, ասում են, ինչ եք խոսում, մեր տղեկին սպանել են, գնացեք նստեք խոսում են, միառժամանակ իրանց թաքուն աղվեսը գնացել է այնտեղ հարցեր է դրանց հետ լուծում։ Դա ես չեմ կարող լռեմ։ Ու տեղադրեցի երեք, այսօր տեսա, որ ինչ որ թեթև արդեն անդրադառնում եմ։ Ես կարծում եմ շուտով ավելի կմեծանա այդ հարցը, բոլորը կսկսեն դրա մասին խոսալ, մանավանդ որ այդ քննարկումները այնտեղ որ եղել է, թաքուն ֆորմատով է։ Ասենք իրավունք չունեն իրանք ոչ մի բան էլ պատմեն, իմանալով հանդերձ գնացել են այնտեղ թաքուն գործեր են անում թուրքերի հետ։ Ես Մարուքյանին չեմ մեղադրում եւ ինչ որ միտեղ վստահում եմ, որովհետեւ Նիկոլն է վստահում նրան։ Վստահում եմ, որովհետեւ նա կլասիկ քաղաքական գործիչ է։ Եվ ես նրան բազմիցս տեսել եմ ամիոններից, ինտերնացիոնալ Եվրոպայի եւ այլն, գերիների առումով եւ այլ առումով Հայաստանի համար պայքար տալուց։ Բայց Աշոտյանի նման մերժված մարդ կա Հայաստանում։ Այտենց ածական, որ ինքը ստացավ, այտենց մարդ կա Հայաստանում։ Դուք այտենց մարդ գիտեք Հայաստանում, որ այտենց ածական ունենա։ Չասեմ ինչ ածական է։ Դա ի՞նչ է նշանակում Հայաստանի պարլամենտի մեջ չի, ղեկավարության մեջ չի, բանի մեջ չի, գնացել են Հայաստանի հարցերն են լուծում։ Հարգելի ազգային ժողով, հարգելի ներկայացուցիչներ պետության, հարգելի պարոն Փաշինյան, Նիկոլ ջան, ասենք թաքուն տեսանք, ձեն չանեցինք, բոլորս մտածեցինք, ասենք դա ինչ գործ ունի։ Բայց սենց բան Եվրոպա կամ Վիեննա Աշոտյանը գաստեղ հարցեր լուծի։ Աշխարհի վերջն է արդեն։ Երկրի ամենամերժվածը գալիս է երկրի համար ստե հարցեր լուծելու։ Բացի նրանից, որ ժողովուրդը Աշոտյանին չի վստահում, մենք շատ լավ գիտենք Թալանել է, Թալանչիների հետ ախպերություն է արել։ Ինչի մասին է խոսքը, ինչ հարցեր կարա ինքը ստե լուծի։ Բացի նրանից, որ գա ստեղել ինքը, իրանք ստեղել գան Նիկոլ քլնգեն, Սրեն Նիկոլի դիմաց, ուրիշ բան չեն անելու։ Նենց որ Ժորժ ջան, այս հարցով էլ ես նորությունները այսօր չեմ հետևել, ես գործի եմ, գործերով եմ զբաղված, բայց հիմա մեկ չետո կնայեմ, ես սպասում եմ, որ այս հարցով արդեն խոսան։ Այդ մամուլը մեր ինչ որ սատկած է, քնած է, չեն ես պետք է մամուլ, այն որ ասում եմ, այ դրանից է, ընդդիմություն չունենք։ Այ որ ընդդիմություն ունեն, այնք արդեն բարձրաձայնել էին, ազգային ժողովում էլ եւ տարբեր ես
Ալինա, Ռոմանը, Դիանան, բոլոր այդ մարդիկ հիմա անդիմության գործն են անում։ Բարձրաձայնում ենք, ասում ենք, խոսում ենք, կառուցողական իհարկե։ Ես ու չեմ գալու նստեմ ղեկավարությանը քլնգեմ, ինչ Աշոտյանը թաքուն գնացել է միտեղ։ Բայց իմաց եմ տալի ու ասում եմ մի հատ բան արեք, վերլուծեք, մի հատ ժողովրդի հետ խոսացեք, ի՞նչ է կատարվում այստեղ։ Ժորժ ջան, ես ձեզ շատ սիրում եմ, հարգում եմ, խնդրում եմ, մնացեք բարով, ուրախ եղեք, Ժորժ ջան, թող որ Սուրբ Հոգին ձեր մոտ լինի, ձեր կողքին լինի, ձեր միջում լինի։ Թող որ միշտ իմանաք ճշմարտությունը հոգու ներսում եւ իմանաք երբ են ձեզ խաբում։ Սիրում հարգում եմ ձեզ, Ժորժ ջան, մնացեք բարով։